Ձմեռային տրանսֆերային պատուհանը փակ է, խոշոր տեղափոխություններն առանձնացված։ Ֆուտբոլային աստղաբաշխական գործարքների էպիկենտրոնում բնականաբար Չինաստանն էր։ Ներկայ ու ապագայի բազմաթիվ աստղերի հոսքն այնտեղ սպառնում է մերկացնել Եվրոպան։ Չելսիի արդեն նախկին աստղ Օսկարն ընտրեց Չինաստանի տարբերակը։ Բրազիլացու տրանսֆերի համար Շանհայ Տելեյսը Չելսիին վճարեց 60 միլիոն եվրո, 400 000 ֆունտ շաբաթական սա Օսկարի աշխատավարձն է։ 23-ամյա գերմանացու ցանկությունը կատարվեց ու նա վերջապես հանդես կգա թոփ ակումբում։ Յուլիան Դրաքսլերը հեռացավ գերմանական Վոլֆսբուրգից ու 4 տարվա պայմանագիր կնքեց Փարիս Սեն-Ժերմենի հետ։ Ֆրանսիայի չեմպիոնը Դրաքսլերի համար վճարեց 40 միլիոն եվրո։ Գերմանացին արդեն խփել է իր առաջին գնդակը Փարիզյան ակումբում։ Ընդամենը 19 տարեկան այս բրազիլացին Գաբրիել Ժեզուսը Պալմերասից Մանչեսթեր Սիթի տեղափոխվեց 32 միլիոն եվրոյի դիմաց։ Խոսեփ Գվարդիոլան նրան վաղուց էր նկատել եւ Ռիոյի Օլիմպիադայից հետո անգլիական գրանդը պայմանավորվել էր երիտասարդ տաղանդի հետ։ Գործարքն արդեն պաշտոնական է, Սերխիո Ագվերոն ունի արժանի մրցակից։ Եվրո 2016-ի հերոսներից մեկը Դիմիտրի Պայետը պատրաստ էր իրեն վնասվածք հասցնել միայն թե հեռանար Լոնդոնի Վեսթհեմից։ Ֆրանսիացի կիսապաշտպանը վերադարձավ հայրենիք իր նախկին ակումբ Մարսելի Օլիմպիկ։ Պայետի տրանսֆերն արժեցավ ավելի քան 29 միլիոն եվրո։ Չկարողանալով իրեն դրսևորել եվրոպական թոփ առաջնություններում Ալեշանդրե Պատոն տեղափոխվեց Չինաստան։ Տիանցին Ցյուենզյան բրազիլացի ֆուտբոլիստի տրանսֆերի համար իսպանական Վիլյարեալին վճարեց 18 միլիոն եվրո։ Արդյոք սա Պատոյի կարիերայի մայրամուտն է։ Մենֆիս Դեպայ այս ֆուտբոլիստը չկարողացավ հարմարվել Մանչեսթեր Յունայթեդի գլխավոր մարզի Ջոզե Մորինյոյի քաղաքականությանը։ Չեր ստանում խաղաժամանակ եւ Անգլիայի ամենատիտղոսակ իր ակումբը համաձայնեց բաց թողնել հոլանդացուն։ Դեպայը 16 միլիոն եվրոյով տեղափոխվեց Լիոնի Օլիմպիկ։ Եվ վերջում անհնար էր շրջանցել այս տրանսֆերը։ Կարլոս Տևեսը Բոկա Խունյորսից տեղափոխվեց չինական Շանհայ Շենհուա ընդամենը 9 միլիոն եվրոյի դիմաց, սակայն դարձավ աշխարհի ամենաբարձր վարձատրվող ֆուտբոլիստը։ Չինաստանում ինձ առաջարկում էին 20 միլիոն եվրո աշխատավարձ, բայց փողն ամենակարևորը չէ։ Այս խոսքերը Տևեսն ասել է 2 տարի առաջ։ Շաբաթական 615 000 ֆունտ աշխատավարձը փոխեց 32-ամյա արգենտինացու կարծիքը։ Սրանք հունվարի գլխավոր տրանսֆերներն էին, շուկայում ավելի մեծ իրարանցում կսկսվի ամռանը։